Gyereket kofe, ez amerikana. Meeting. De darver. Մեր հյուրը գիտենք ով է, որովհետև գրած է արդեն վերնագրում։ Նախ բարև բոլորին։ Ողջույն, կարոտել եք մեզ, մենք ձեզ շատ ենք կարոտել։ Հարց դու ինձ կարոտել էիր, ես Մոսկվայում եմ, Սոնա։ Մարդիկ դեռ են խայտառակ, մեր խայտառակ եմ անում, բայց դա մյուս վլոգում կտեսնեք։ Ես նույնիսկ չէի նկատել, որ դու բացակայել ես։ Ես էլ, այնքան լավն էր Մոսկվան։ Այսօր նկարահանում ենք զբոսաս զրույց տաղանդավոր եւ սիրված դերասանուհի եւ մեր շատ լավ ընկեր Մարիամ Ադամյանի հետ։ Հիմա քայլում ենք ուր։ Քայլում ենք դրամատիկական թատրոն, որտեղ որ աշխատում է Մարիամը, փորձից իրան գողանում ենք տալ։ Սուրճ ենք առել։ Այսինքն ինքն է մեզ տանելու այնտեղը, որտեղ որ ենք դանդրել։ Մենք դեռ չգիտենք ուր են գնալու, սուրճ առել ենք, ամեն ինչ պատրաստ է։ Հուսով եմ դες դուր կգա այսօրվա զբոսաս։ Մի հարց ես ունեմ քեզ, Սան։ Ասա։ Ինչա մազերը այդ վարդագույն։ Ուրախ։ Ну, потому что мне так понравилось, я так. Լավ, մենք հասանք դրամատիկական թատրոն։ Ահա եւ մենք գտնվում ենք դրամատիկական թատրոնի մոտ, գնում ենք ծառայողական մուտքի մոտ, որտեղից դիմավորելու ենք Մարիամին։ Շատ ճիշտ բաներ է Էմիլիա ասում, իրան շատ մի լսեք, 1-1 կարելի է հիմնական։ Լավ, շնորհակալություն։ Սոնա, ընդամենը վերցրած այդ մի հատ սուրճը։ Բայց ինչի՞ պիտի ես, я девушка։ Պարզապես ծամոն ցանում։ Անդ ծիր ծամոնը։ Մենք արդեն նկարել ենք։ Դիմավորում ենք մեր այսօրվա չքնաղագեղ գեղեցկուհի, տաղանդավոր, տաղանդաշատ հյուրին Մարիամ Ադամյան։ Բարև Մարիամ։ Ես չեմ կարող համբուրել։ Կարող ես։ Կորոնա է։ Չէ։ Ոնց ես։ Լավ, դու։ Լավ, մենք հեսա միկրոֆոն կպցնենք Մարիամին, վերադառնանք։ Ես դու սուրճ ես առել քեզ։ Չէ, ջուրա, ես սուրճը դու կառեք։ Առել ենք։ Մարիամ, որտեղ էիր հիմա, փորձի էիր թատրոնում։ Վերջացրել էի, ձեզ էի սպասում։ Գներես։ Ես էլ էի փորձի, որովհետեւ։ Մարտա 1-ը ինձ ասել էր 3:30-ից այդտեղ կլինենք։ Ահա։ Լավ, հիմա ասա նենց մի բան։ Ինչ փորձ եք անում, ինչ ներկայացում եք փորձ։ Այսօր ուղակի բան էինք անում։ Տրինաժի նման պարապում էինք, էլի։ Հասկացա, իսկ երբ կարողա տեսնել հանդիսը, որ ներկայացումներում հանդիսը տեսեք, ես կարողա տեսնել։ Թատրոնի դեմը աֆիշներ տեսանք, որից մեկի վրա դու էիր։ Ու չէ, 7-8 չէ։ Հա, 7-8-սեր տարիք չի հարցնում, ա։ Դա մարտի։ Մարտին 13-ին Gangster Mag։ Բոլոր տեղերը գլխավոր դերերում փայլում ես, չէ՞։ Ոչ բոլոր։ Կամաց կսպանես քեզ։ Լավ, իսկ ուր ենք գնում։ Ես համարում եմ, մտածում եմ, ինչ ծանր եմ մի տեսակ։ Եթե գնա, ուզում ենք ինչ-որ տեղ գնանք, որ ես սիրում եմ։ Դե բնականաբար։ Ես հա, առհասարակ ինձ շատ քաղաքի մարդ չեմ, ու իմ ազատ ժամանակը, եթե ունենում եմ ազատ ժամանակ, քաղաքից դուրս եմ գնում։ Մարդկանց հետ, հա, այնց ամրանը ավելի լավ, ինչ-որ տենց ադյալներով միրք եմ կտրատում, բան ու գնում եմ քաղաքից դուրս։ Ու այսօր առաջարկում գնանք, ես ճանապարհը լավ չեմ հիշում։ Էտ ավելի լավ, ավելի ուրախ ենք։ Հա, էքստրեմալ տարբերակով կլինի, որ կորենք։ Չէ, լավ։ Հավես կնա։ Բայց ես շներից վախեմ, որ շներ լինի, դու ոնց հասկանում ես, շների հետ լավ լեզու ես գտնում։ Շները իմ հավատարիմ ընկերներն են։ Ես իմ ժամանակի իրանցից շատ եմ անցկացնում։ Լավ, կոնկրետ ուր են գնում, թե՞ ենք կարմրավոր եկեղեցի, այդ աշտարակումա։
մենա գիտեմ, որ աշտարակումա աշտարակ մտնել ճանապարհը գիտեմ, մնացածնել դու քո գեղեցիկ աչուկներով սենց կանես ճանապարհ կհարցնեն։ Իմ աչուկ քո այստեղից ամենալասի գեղեցիկ աչուկները քոննա։ Գնացին եմ, գնացին։ Մարիս, քանի տարի ես աշխատում դրամատիկական թատրոնում։ 4.5 Ինստիտուտը ավարտելուց հետո միանգամից ընդունվել է։ Չէ, շատ երկար ժամանակ չէի կարողանում իմ մեջ այդ ուժը գտնեմ ինչ որ տեղ դիմելու, որտեվ այդ մերժվելու մտքից սարսափում էի, բայց մի օր 3 տարի անց ավարտելուց, չէ, 2 տարի անց ասեցի պետքա գնամ։ Ահա։ Ու հաղթահարեցի։ Դե գնացինք։ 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 Մի հատ։ Ահա։ Էսենց։ Նստեցինք։ Էսենց։ Այե։ Հա։ Այ, դոբրե պոց գնացինք։ Գնացինք։ Հիմա երկ միած։ Երկում եմ, որ բլոկ անեն մեզ։ Կներեք, էլի մի հատ խոտան ա եղել տեխնիկական։ Ինչ խոտան։ Սենց գնեմ ստեղ, ես էս շարֆը հանեմ, որտեղ ոնց որ դրապից պալտոյով լինի։ Դուրս հա։ Ապրես։ Հասկամ ես կամ ու քաշը չեմ։ Դա հիմա որ նկարում ես սենց հանում։ Էլի սիս ռազվիկիները շատ ա դերս գնում։ Շատ սիրունը, շատ։ Սիրունը կադրի ու նա ոչ մի երկու կկա։ Ինչպես կարծիքի ես կամ ասես։ Նա ինչ աղջիկներին է։ Նայեք, երկու գեղեցկու հետ եմ անկեղծ, լուրջ նման գեղեցկություն շատ քիչ ես հանդիպում։ Ինչ։ Ակնո закрой, չես հասկանում։ Ակնո закрой։ Եղեկում տամ սրակեսը։ Ոչ ոք հետ քո համար է։ Դուք կերել եք, ձեզ տվել են քաղցակերտ։ Եղել է, ինչ որ կանաչ, կապտավուն, ինչ որ բենզինա, որը նախ մեքենային վնասում, հա? Միրոպ ռեգուլարի մասն է խոսքը։ Տեղ կա պրեմիումը հենց բենզինա։ Բարոդ, ես մեկը հասկանամ բենզինի ռեգուլար դրսի, ասած այդ աշխատողից ես խորհուրդ չեմ ստանում։ Խորհուրդ չէ, այ այդ ռեգուլարները, բայց նաև ես կարծում եմ, որ պրեմիումն էլ է, բան։ Բողոքում ու կներես համով ճանապարհ չտվեցի։ Դե նախ շատ հինա եկեղեցի, 7-րդ դարա, գժվում եմ այդ եկեղեցու համար, բայց ինչ պուճուր է, ասենց որ պուճուրիկ եկեղեցիներ կան ու իրա տեղը բան շատ լավն է։ Ուղղակի երկու անգամ էլից տարեն են, ճանապարհը չեմ հիշում։ Պիտի գտնեմ։ Մարիս, քաճախ ես քաղաքից դուրս գնում մենակ, մենակ։ Հիմա էլ չէ։ Ունես տենց պահանջարկ, որ մենակ գնաս քաղաքից դուրս։ Հիմա էլ չէ, բայց մի քան որ, չգիտեմ, ինձ ճանաչողներ հետ գիտեմ, որ ես խենթանում եմ մեքենա քշելու համար։ Այն ժամանակ, որ նոր էի ավտո առել, տենց նստում էի, ուղակի քշում էի, գնում էի քաղաքից դուրս, շատ երկար ճանապարհներ, մինչև հասկացա, որ բյուջեից կոնկրետ վնաս եմ տալիս, որտեղ այդ վառելիքը պետք է այդու լցնեն։ Բայց այսօր մեր պատճառով է։ Չէ, էսի շատ փոքրում ենք։ Չէ, էսի, չէ, սենց տեղ չէի գնում։ Գիտես ինչ տեղ։ Շատ գնում էի Դիլիջան մենակ։ Դիլիջանից էլ եմ անցել, հետո հասկացա, ես ամենահեռուն բանն եմ քշել, որ Սևան։ Չէ, ես Սևան թե Գյումրի։ Գյումրի գնալես։ Բայց հիմա ասեմ, ես դե իրոք գլուխս գովան, բայց շատ լավ վարորդ եմ։ Ես 5 ժամում մտել եմ կյանքում առաջին անգամ Կապան։ Կապան է, որ ում ասում եմ, ասում եմ սկալ է 5 ժամում, բայց գիտես ոնց էի գնում, որ մամոսը կողքից։ Այո, լավ է, աչքա։ Մարդ ընդհանրապես կարծրատիպ կա, որ կին վարորդները միշտ այդ վթարների պատճառն է դառնում։ Այո, կանայք շատ վատ են քշում, ես համաձայն եմ։ Ինչն է այդ պատճառը, արի գտնենք։ Որովհետև ամեն ինչի մասին մտածում են, բացի ղեկին նստելուց պետք է մտածես միայն նրա համասին, որ դու շատ լավ ես քշում ու դու սիրում ես քշել։ Նստում են, ես այն օրը մի հատ գնալ չհետևից լուրջ եմ ասում, ուզում էի դուրս գայի պլակատով խնդրեի, որ ինձ ճանապարհտար գնայի։ Ասոնան էլ է միշտ կռիվանում, որ չեն զիջում մեր մոտ։ Չէ, ու այդ ամենամեծ խնդիրն է։ Ու ես չգիտեմ, նկատել եմ, որ տղամարդիկ հատուկ չեն զիջում, այդպես սարսափելի ջղայնը։ Հա, մեկ ես հատուկ իրան զիջում եմ, այն որ ասես թե գիտես ինչ, գիտես որ քեզ կինա զիջում։ Գիտես ինչ կա, ինչ բան կա, մի հատ դե մեր մոտ այդ կուլտուրան ուշա եկել, որ կանայք քշում են, բայց ես չեմ կարող ճիշտը չասել, մեր մոտ իրոք կանայք վատ են քշում։ Այն հարցնեի, քանի տարվա վարորդ։ Հունիսին կդառնա 6։ 6 տարվա վարորդ ես։ Չէ, հետո ինձ ես գնացի, դա ես մեխանիկականի վրա սովորեցի, ճիշտ է, հիմա չեմ քշում, պետք չի գալիս, մոռացել եմ եթե անկեղծ, բայց ինձ
քշելու նրբությունները սովորացրել են իմ եղբայրը, որ ասենք մեքենա սառել եմ, արդեն պրավա ստացել եմ, բայց ինքը 6 ամիս չէր թողում քշեմ, ասում էր այն մակարդակին չես, որ ես քեզ թողնեմ։ Մազերից էին խոսում։ Գներես էլի Էմիլ ջան, զբաղված են։ Հա, մազերից են խոսում։ Բացոտա, բայց միևնույն է գունաթափում ես, իսկ ընդհանրապես մոտս մի հատ պահ եկել, որ սկսել եմ բնական բաներ սիրել, թողնում եմ ինչ-որ մուկ գույնը, բան, որովհետև դուրս սկսել եմ։ Բնականը ճիշտ բան է, հիմա հետ է գալիս էլի։ Էմի ջան, գիտես, մի հատ տարիքը գալիս, բնականը սպիտակ է լինում, ուղակի։ Հա, իմ մոտը տարիքը հավցա եկել։ Շունիկա, շունիկը, ոյ, շունիկին ճամփա տվեք։ Այս խելարը ինչի՞ է մտել ճանապարհի մեջ տեղով գնում։ Մամաս միշտ ասում է։ Ճանապարհներին տեսել եք, գոնե մի հատ հավ սարքա։ Մի շներն ու կատուներն են բան անում, ընկնում ավտոյի տակ։ Հավի մենք ուտում ենք ուղղակի։ Հիմա մի հատ հարց, մարդ, ճիշտ է, մենք չենք նկարում առավոտյան, բայց առավոտվա մարդ ես։ Շուտ ես արտանում։ Հիմա ստիպված 7-ին արդեն։ Նկարահանման պատճառով։ Բայց որ ասենք day off է քո մոտ, տանն ես, ինչի՞ քանիս ես։ Եթե day off-ը ես ապրում եմ քնելու համար, միայն։ Ես քնից արթնանում եմ, հանգստանում եմ, նորից եմ քնում։ Քնի մեջ փորձում եմ ավելի խորը քնել։ Իսկ ինչ որ ռիտուալներ ունես ներկայացմից առաջ, ասենք որ ես դերասանուհի գիտեմ, որ ներկայացմից առաջ 30 րոպե շուտ պետք է մի հատ քնի, այնպես մի 10 րոպեով։ Լսի, չգիտեմ ներկայացմից առաջ, բայց ես իմ կյանքի բոլոր անհասկանալ իրավիճակներում քնում եմ։ Ես քնում եմ, ես քնելու համար, դա աշխարհի ամենասիրուն ու լավ զգացողություն։ Ու քնում եմ դոսմերցի, անհնար է հանելը։ Բուդիլնիկը զանգում է, մամաս գործի տեղից զանգում է, շունս հաչում է։ Իսկ եղել է որ քնած մնաս ու ինչ որ գործի չունես։ Չէ, այդ չի եղել։ Այդ չի եղել։ Պարտաճանաչ պունկտուալ մարդ, իսկ ուշանալ սիրում ես։ Ես իմ թաղումիցն եմ ուշանալու։ Բայց չէ, չեմ մարդկա ասում եմ միջը։ Չէ, թատրոնի մարդ ես դու։ Չէ, դեն փորձից բանի շ։ Եղել է որ ուշանաս ներկայացումից։ Ասենք մի ժամ շուտ չի ես կես։ Մի անգամ շացել էի, արթնացա, պարզվեց երազում էի։ Չի եղել ձեր հետ։ Եղել է, եղել է, այդ ամենաստրաշնիկ ասում։ Դերասանի ամենավախենալու բանը, որ ներկայացման չի եկել կամ տեքստը մոռացել է, այդ։ Գիտես ինչ եղավ, ուշացել էի, զանգեցին, ասցին երկրորդ գործողությունն է արդեն, ասցի ոնց բառաչին, առաջին բան ու վազելը բան, ու որ չարթնացա, տեսա երազա, այդ աշխարի ամենավատ երազներից մեկն է։ Չէ, ընդհանրապես սիրում եմ քնել, բայց մեկ-մեկ ափսոսում եմ քնելով անցկացնել կյանքը, հա, որովհետև լուրջ երևի նոր-նոր այ մոտած զգացողություն եղան, որ ես զգում եմ ինչ շուտ է ժամանակը թռում։ Այն օրն եմ ֆիքսվել, որ ես 11 տարի առաջ եմ ընդունվել թատերական։ Իսկ օրինակ ո՞նց է զգում այս վիրուսը ինչ որ կերպ ազդել է թատերական կյանքի վրա։ Բնականաբար։ Բացի այն, որ հանդիսատես չեն կարող դե էներգետիկապես հա քիչ է։ Դե նայ, օրինակ իմ դեպքում 11 ամիս չէի խաղացել։ Առաջին անգամ որ նման եկա, միտեսակ հետո գիտես ալարկոտ էի դարձել։ Դե պատկերացրու ու անթոթ ինչ որ process-ի մեջ ես աշխատում ես, նկարահանումներ ելես գրում հետը բան, ասես ու մեկ էլ հանկարծ ցենց ինչ որ տեղ է գալիս, լուրջ ես տոր թխել սովորեցի այդ ընթացքում։ Ես կյանքում ոչինչ սարքել չգիտեմ, իրոք եմ ասում, չեմ էլ, բայց այդ ընթացքում ինչ որ սպագետի էի սարքում, տորտ էի թխում, բան ու մեկ էլ այդ ամենից հետո հետ գնալ են կյանքին, ուզում ես, բայց ֆիզիկապես ես նույնիսկ ես որ միշտ մարզվող մարդ եմ, միշտ սպորտ զալ, յոգա, բան տարբեր բաներ, ինձ ֆիզիկականս ինձ համար շատ կարևոր է, բան ասած, այդ ընթացքում ոչինչ չի ուզում անել, ուտել, քնել, ինչ որ ու դրանից հետո հետ գալու ինձ համար, բայց կարոտել էի շատ անկեղծ, այ հիմա նոր-նոր զգում եմ, սկզբում հիմա եմ զգում, որ կարոտել էի։ Դե ընդհանրապես դե COVID-ը ինքը շատ ազդել, շատ պրոբլեմա համաշխարհային հիմա, բայց ինքը իր լավ կողմերն էլ ունի, ինչ խոսք, եթե այդ մահերը եւ այլն հանենք, ինչ որ իհարկե ցավոտ է, COVID-ի ընթացքում այդ կարանտինի շատ բաներ մարդկանց մեջ փոխվեցին, վերարժևորելու ինչ որ բաներ։ Դե կանոն պատահական չէր էս ամեն ինչը։ Ուղղակի ցավոք սրտի ես դեռ մարդիկ եմ տեսնում, որ այս COVID-ը իրանց ոչինչ չսովորացրեց, այսինքն մենք դեռ ունենք այդ խնդիրը արժեքների մարդկային։ Դե այդ ինձ թվում է, ես միշտ այդ տեսակ հարցերին, այն օրն էլ խոսում էինք իրար հետ, քիչ ես
այդ ոչ տարածքին, ոչ մի բանին չեմ կապում, էլի, ինձ թվում է ամենտեղ, ամեն տեսակ մարդ, ամեն տեսակ զգա, ամենտեղ կա, ու որպեսզի ես այդ տեսակ բաներ չնյարդայնանեմ, ուղղակի ինձ սկսել եմ բլոկ անել, այդ կարանտինի ժամանակ ամենաշատը դա եմ հասկացել, որ չծախսվես, որ այն ինչին դուր չի գալիս, բայց ես տեսնում եմ, որ դա չեմ կարող փոխել, ուղղակի դրա վրա ոչ ժամանակ, ոչ էներգիա չտրամադրեմ, որովհետև միշտ պարոն Հակոբյանն ասում շատ շատ լավ, որ ասում է ինձ իմաստություն տուր, որ ոնց էր, ինձ ուշ տուր, որ դիմանամ այն ամեն ինչին, ինչը չեմ կարող փոխել, չէ, համբերություն տուր, որ դիմանամ այն ամեն ինչին, ինչը չեմ կարող փոխել, ինձ ուշ տուր, որպեսզի կարողանամ այն ամեն ինչը փոխել, ինչը հնարավոր է փոխել, եւ իմաստություն, որ այդ երկուսը իրարից տարբեր է, շատ իրոք շատ խորը բան, որովհետեւ այսօրվա օրով այնքան դժվար է այդ մարդիկ սկսել են այս պատերազմի ընթացքում ինչ-որ բաների վրա էներգիա ծախսել, որ շատ, բայց եթե դու չես կարող այդ հարթակում, այդ բանում, պետք չի ուղղակի ինչ-որ, հետո մենք մեզ ենք վնաստանում, էլի պետք է քիչ կարողանան, այո, պիտի սովորենք տարանջատելնել, հա, չպետքա կանեն, որ սումկես թալանին էին, եկանք հասանք բենզինը լցական, Մարիամը ցանում, ձեր մոտ կանաչ բենզինա թե կապույտ, ասացին նորմալ է, գեղեցիկ եմ ձեր հանախոսում, ռասավից բենզինը լցում ենք եւ շարունակենք ճանապարհը, հեսա իրան պիտի ուտելու բան բերեմ, ինքս սովորա, որ ես էստեղ շատ եմ գալիս, ես իրան միշտ կերակրում եմ, հիմա պետքա շներին էլ ուտելիք առնենք, ես որտեւ ես եմ կերակրում, հա դու, օքեյ, հա լավ, հանձը նես տվարությունց որ սեվան գնանք, անայ ես գիժ եմ, միշտ ուղում եմ բոլոր տրանդերները շորը, բայ դիմակ չունենք, առանց դիմակ ենք, բարև ձեզ, լավ ձեր տվեք, իբր չեք նկատում, լավ չի որ չեն դնում, լավ չի որ չեն դնում ու մենք չենք դրել, ինձ հիմա խայտառակ ենք անում, ինչ եք ուզում երեխեք, դա դենց ինչ-որ թեթև բաներ առնենք, սնվիկներ, ինչ ես ուզում սան, բարև ձեզ, ես այդ մսով է, հիմա փորձում ենք ընտրել չիպս, Մարիամը կռիվ է անում, չիպս շատ է սիրում, Մարի ժվում է, մի ամիս ծիոտա է պամ, որ մի օր չիպս ուտա, դա եք չկանապ ծիոտա պայելի Մարի, ուրախ է հավար, խմնելի բան, հա, բայց ես ուտուր ջրերը հերիկը չիպսերին կաղա մեծ շովեր, Մարիամը կերակրում է շներին, կակոյի տեսարան, ջուցողեցի չիպս ուտի, միջև նկար ենք կեր Մարիամ ջան, սպասի ես աշխարի ամնը, լեյսի գովաս չի, լեյսը հովանավոր չի մեզ, ծավոք, շուտով գնացինք, դեռ շատ պետք է չէ քշենք Մար, չէ կարծում շատ, բայց մի 25 րոպե, օքեյ, վերադար, բայց չես տալիս այդ չիպսից, ես չեմ կարա հիմա էլ նկարեմ, որտեղ սենց պետք է պահեմ, որ Մարիամը ուտի, կներեք, ես դեռ պահում եմ, որ Մարիամը ուտի, Մար մի հատ քակ, մենք հասկացանք, որ շներին սիրում ես ու շատ, իրանց համար դա ժամ արկանցակ դնեցիր, միշտ, դու նու այդ կարելի ասել բարեգործություն է, լավան է, այդ ինձ է լավ, հա, հարցս մի քիչ դրգից հեռվից եկա, ընդհանրապես շատ գումար ես ծախսում, ու ինչի վրա ես շատ գումար ծախսում, սա մեկ երրորդ դարում, իր չիկնա մեր ժամանակ ոնց ա, բայց
եթե ուզում ես ջուրը խմես, պետք է քո սիրելի շուշից խմես։ Միշտ ես արդեն ուզում եմ իրան խմել։ Բանալի երևի ճնաց բանալի։ Էդի բան հերախոս միշտ։ Իսկ ինչ որ իրկա որ ինքը քեզ ոնց որ թե թալիսման լինի։ Իսկ ինչ որ բայուսակիտ մեջ ինչ որ միտեղ դրած անգամ չգիտես որտեղ, բայց ինքը քո համար կարևոր է։ Ինչպես ունես թալիսման։ Չէ, թալիսման չունեմ։ Okay, so can I and so բարակ անցային բաներ։ Հա, ինչ որ իմ երեք կարևոր բաներ են, միշտ եւ չեմ սիրում առանց պայուսակ ինչ որտեղ գնալը։ Նույնիսկ խանութ հիմնականում աշխատում եմ պայուսակով գնալ, որտեղ չգիտեմ ինչ որ իմ քայլվածքի վրա այդ պայուսակը շատ ազդում է։ Ես չեմ սիրում։ Ընդհանրապես մեր դերասանների խնդիրն այն է, որ մեր համար ասենք հագուստով կերբարի մեջ ենք մտնում, ինչ որ դեր։ Չգիտեմ, օրինակ չեմ սխալ չդառնա քննադատական բանով չեմ ասում, օրինակ հիմա հագուստը ամեն ինչ որ տարվում է նրան, որ թեթև բան sense, բայց ես չգիտեմ, ես սիրում եմ ինչ որ ձիգ վիճակ, այդ ձիգ վիճակից ինձ լավ է զգում, օրինակ այն պայուսակներ կա, որ վրան միշտ կապվում է բան, ես փորձեցի, բայց դա իմը չի, որովհետև ես սիրում եմ ինչ որ մի բան, որը ինձ ձգում է, իսկ երբ որ դա կապում է վրա, sense ինչ որ սպորտային ես բանս մի հատ խնդրում եմ դեռ հասկանաք ուր եք էլի գնում։ Հասկանաք ուր եք դառնում։ Կներեք, էլի կարմրավոր եկեղեցի ո՞նց էի գնում։ Լավ կայտո բացակում։ Աջ ուղիղով գնում եք։ Աջ ուղիղով գնում եմ։ Առաջ էս մետաֆորից աջ դեպքում։ Ահա։ Ուղիղ բաշանում եք մեր հրապարակ, այնտեղ էլ մաց մետաֆոր կա։ Ահա, այնտեղից։ Այս մետաֆորը ուղիղ բաշանում եք, առաջ աջ մտնում եք կարմրավոր։ Մերջ։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Այդ մենք արդյոք լավ հասկացանք։ Սա ինչի կադրից դուրս եկար, մտի կադր։ Ես ամեստեղ։ Այդ չիպսը բեր վերջացավ։ Որովհետեւ որոշել էինք, որ պիտի կադրից դուրս լինենք, ես դու դու քեզ միշտ ուզում ես կադր։ Ինչ անեմ, որ կադրը տենց է։ Շո, մերսի շատ, այսինքն առաջին աչքից։ Եղավ։ Հավտպես է, լսի։ Օվ։ Դու։ Որովհետեւ քշելուս էլ կպար։ Սխալ է, սխալ բացատրեցին մարամ։ Այո, ասացին առաջ։ Հա, իրենք մտածեցին, որ դու ոդկով պետք է քայլես։ Ո՞նց դու ստեղից ոդկով գնա, մենք։ Ինչո՞ւ ես կարող ենք ոդկով քայլել։ Ջուրը վերցնում։ Մարի դեպ, ասենք դու սիրում ես առողջ ապրելակերպով զբաղվել։ Դա մեքենա ունենալը քեզ խանգարում է։ Իհարկե, վերջին անգամ։ Օրինակ Սոնան հարարում է 2 մետր քայլի, պիտի պարտադիր մեքենայով գնա։ Այդ բնավ։ Ինչո՞ւ բամբասում ստեղ եմ։ Ասեմ։ Ուրեմն, երբ որ մեքենայով, ասենք այնտեղ ուզում ես, այնտեղ ուզում ես մեքենայով գնաս, չգիտեմ ինչից է։ Բայց ինձ շատ է օգնում, որ ես շուն ունեմ։ Ես իմ շան հետ մի վարկյան էլի զբաղված եմ, գնել չեք տեսնում, հա, լավ։ Բայց ինձ շատ է օգնում, որ ես շուն ունեմ։ Ես իմ շան հետ 4-5 կիլոմետր օրական քայլում եմ։ Okay. Որ գնանք Մարիամի ներկայացումները նայելու, կամ ծաղկի փոխարեն չիպսերի փուճը նվիրեք, դեքի բունց ուրախանա։ Խնդրում եմ։ Հասանք։ Նայ ֆանտաստիկային նայ։ Ինչ փուճ ուրախ։ Մաս։ Մարիամ ջան, ուզում ես գեղեցիկ լինես։ Դու միշտ կոկիկ եւ գեղեցիկ ես։ Կամ պետքա մաքուր լինի, կամ էլ տենց կիսատ պրատ կսած չեմ սիրում։ Նկարում եմ, պիտի նկարես գիտես, չէ։ Չէ, այսօր Մարիամի օրն է։ Ոնց, պիտի ֆոտոներ անես, թողա չեմ։ Ես քեզ ընեց ֆոտոներ կանեմ։ Էմին ի՞նչ ես անում։ Նկարում թե ոնց ես սկսում։ Մարիամ, ես նույնիսկ այդ վերևը նկարում եմ։ Մարիամ էլի բոլոր շներին համախմբեց։ Հլինց սիրունը։ Կինայից կադր։ Մարիամ, նկարահանման ենք, Մարիամ։ Սոնա, քեզ էլ ուզում են նկարվել։ Զվիզդա։ Ուրա։ Հասանք 7-րդ դարի եկեղեցի է սա, ոնց է կոչվում, կարմրավոր։ Կարմրավոր, շատ սիրում եկեղեցի է։ Սա Մարիամի սիրելի վայրերից մեկն է։ Հա, շատ եմ սիրում, ես եմ սիրում, տեղերն եմ սիրում։ Սաղմոսով, սա մի խոսքով ես շատ եմ սիրում։ Մեր եկեղեցական։ Հա։ Օրինակ այսքան տեղ։ Գեղեցկություն։ Ֆանտաստիկ հասարակ անել։
շատ սիրում։ Նենց սիրուն կա դրա։ Շուն։ Շատ բան չգիտեմ, գիտեմ որ 7-րդ դարի եկեղեցի է։ Գիտեմ որ շատ սիրուն է ու շատ Երևանի մարդկանց մոտ է, կարող են գալ։ Շատ հեռու չի։ Ու ամենաշատը ես սիրում եմ որ եկեղեցիներ սիրում եմ որ փոքր են լինում, ինչ որ իրա մեջ շատ շատ մոգական բարքա որ եկեղեցի փոքր են լինում։ Հələ դրան շատ սիրուն է։ Իսկ ներս չենք կարող մտնել։ Կարմրավոր։ Երեք դուք նայում եք YouTube։ Հա։ Նայում եք մեր հաղորդումը։ Նայում եք մեր հաղորդումը։ Չէ։ YouJoy, անպայման նայեք։ Ձեզ կտեսնեք այնտեղ արդեն։ Հա, փակել։ Բայց ինքը շատ փոքր է։ Շատ սիրում եմ խոսքը։ Իրականների վրա խաչքարեր են նկարված։ Ինչի ես անում, չի կարելի։ Ինչի արեցի։ Իմ մոտ այդպեսի բան չի։ Եկեղեցիներա մեջ դիմի Ես բալկոնը որն ի՞նչն է։ Տերպեզոշյանի քնթարանը։ Ստեղ ամառ տուրիստներ են գալիս։ Մարիամ ի՞նչ էիր ասում։ Ասում եմ, այստեղ շատ սիրում պատշգամբներ կան։ Ու գյուղում էլ կա այս տեսակ։ Ես շատ եմ սիրում։ Ես ընդհանրապես այս մեր 5 կառույցների այս նեղ հատվածներն եմ սիրում, այսինքն այս պիդիոլոգները, ինչ որ Երևանում ըստի սահավոր պակասում է։ Չի պակասում վերջանում։ Չկա։ Չկա ուղղակի։ Չէ, ես չգիտեմ, այդ ընդհանրապես ինձ ծանոթ մարդիկ գիտեն ու ջղայնանում են, որ ես շատ եմ խոսում այդ թեմայով, բայց ինձ դուր չի գալիս, որ շենքի տներում չգիտեմ, ամեն մեկը իր պատշգամբը ոնց ուզում ներկում, ա մեկը գազարագույն, մեկը դեղին, ինչ որ պրոստը ինչ որ բաներ են վերում դնում, մեծացնում, ընդհանուր քաղաքի ճարտարապետությունը դրանով համակ չանում է։ Գոնը արտաքին ֆասադում չպետք է, իմ կարծիքով այդպեսի բաներ լինեն։ Գերազգացումը շատ է։ Հա, բայց փչացնում են, չգիտեմ ինչի համար են անում, կոնկրետ ես չեմ սիրում։ Չեմ էլ անում ինձ թվում է։ Օրինակ ես շատ եմ սիրում հնություններ։ Դա։ Օրինակ Պետրոսյանի հանգարանում կասեց 5 կուժեր կա, սարքած են ջրաղացը։ Որոն մենք Հեսուսոնան ուսումնասիրեցինք, իմացանք, որ ինքը եղել է հեթանոսական մեհիան։ Ահա։ Ու 301 թվականին քրիստոնեության ընդունումից հետո նոր փոխվել է հայկական եկեղեցու ավերածվել։ Ահա։ Ու 5-րդ դարում վերակառուցվել է ու արդեն հայկական եկեղեցի։ Ինքը ի սկզբանե կառուցված է եղել որպես հեթանոսական մեհիան։ Այստեղ էս խորանջ ունեցող։ Օհոհո։ Երեք գմբեթանի է եղել։ Հա։ Ու էս խորանչի ունեցել է եկեղեցին։ Լուրջ։ Այստեղ մի հատ է։ Էս ինչ հրաշտեղ բերեցիք մեզ երեք։ Այստեղ մի հատ քարկա վրան են ամբողջության նշանն է։ Ուրա։ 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 Այստեղ լեփը։ Երեք բավար ձեր տնից հերվացակ չեն անհանգստանա ձերում։ Չէ, կարմրավորի շենք։ Տիմջալու սեփական տան է, ուր է այդ քար երեք հացից տվեք հետո պատ։ Որը, հա։ Շատ սիրուն է։ Այսօր Մարիամի շնորհիվ տեսեք ինչ թույն տեղեր բացահայտեցի։ Մարիամի շնորհիվ, ձեր շնորհիվ ես բացահայտեցի, որովհետև ես ձեզ բերել էի կարմրավորի, ես չգիտեի ու երեխեքի շնորհիվ, այո, ես ցույց տվեցին։ Այս կողմը սեփապատկերներ են դնում, այս մասը, իսկ այն կողմը մոմ են բարձ։ Էսա, եկեք նայեք, հիմա կա։ Հիմա էլ գրում ենք սպիտակավոր, եկանք կարմրավոր, ծիրանավոր, հիմա գրում ենք սպիտակավոր,
Գնացինք հեռու, հա? Չէ, մի քանի մետր այս կողմն է։ Գնացինք։ Մարիամ, այսօր փաստորեն բացի մեզ ցույց տալուց կարմրավորը, էլի բացահայտումներ արեցինք տուն։ Հայ, ասում եմ, գիտես ինչ հետաքրքիր, ես շատ եմ սիմֆիտեմ, ես շատ-շատ եմ գնում։ Կարմրավորն էլ ենք այդպես եկել, էլի։ Այո։ Այո։ Վազգեն թե Վարդգես։ Վարդգես, լավ։ Հա, ոչինչ։ Որտեղ է Վարդգես Պետրոսյանը։ Այս է սպիտակավոր եկեղեցու։ Էս է սպիտակավորը, բայց կարմիր քարից է։ Հենց այդ է։ Բայց ինչա կոչվում սպիտակավոր։ Էս էլ ունի լեգենդ առասպել։ Հենց այդ է սպիտակավոր եկեղեցու։ Բայց ինչ որն է։ Ես ծիրանավորն եմ։ Իրոպե խառնվեցի արդեն։ Դե, չէ, բայց հետաքրքիր է, ինչի՞ է կոչվում սպիտակավոր։ Գնանք հենա կարդանք։ Մոս կնայեք։ Հայ, մոս եկեղեցի։ Սիրունա, չէ՞։ Եկեղեցին։ Եկեղեցին ցույց տանք։ Այս քարերը ինչ որ մեկն է, չէ՞ հավաքել այսպես դրել։ Հա, հավաքել եմ։ Այ ամենակարևոր բանը այս մեկն է, որ ոնց են գնում, օրինակ բանու զբաղմոցում, ոնց ընկել է, այդպես թողել են, որ ինքը երեք ասում են, այդտեղ մոմ են վառում ու հարցրեցի, ասում են, որտեղից բա մենք էլ մոմ վերցնանք, ասում են, չգիտեն։ Ասում են, մեր մոտ էլ եկեղեցին են մնի, նրանք որ չգործող են, դու պետքա քեզ էլ բանսեն։ Ինչ հարուստ է մեր երկիրը սենց հրաշքներով ու ինչքան չբացահայտված դեր տեղեր կա։ Ինչքան չբացահայտված տեղեր կա, որ մենք պետքա հիմա հատկապես շատ գնանք։ Այո։ Շատ ուսումնասիրենք, օրինակ ես չգիտեի ես Ծիրանավորի մասին։ Բայց հենա նայեք այնտեղ ինչ գրեցի, կա էլի մոստ։ Ինչքան բաներ է, չէ՞, Աստված մեզ ծրի տվել։ Գնահատել է պետք ուղղակի։ Եկել էինք բացահայտելու կարմրավոր եկեղեցին ու երեխեքի շնորհիվ տեսանք եւս երկուսը։ Երեխեք, ապրեք շատ, որ մեզ այսօր օգնեցիք։ Ձեր շնորհիվ եւս երկու եկեղեցի բացահայտվեց։ Անահիտ, Էդիկ, Էրիկ։ Ապրեն բոլորը։ Այո, այո։ Պակասան։ Սոնան որ երազանք էր ուզում պահել։ Սոն երազանք էր, չէ՞ ուզում պահել, մնա կպահես։ Մարիամ ջան, եկավ խաղի պահը։ Մարիամ ջան, եկանք հասանք մեր խաղին։ Պատրաստել ենք քո համար խաղ, ինչը կապված է։ Այո, կապված է քո կարիերայի հետ, Սոնա Վարիր։ Քո դերերի հետ ավելի ճիշտ, ու ասենց փոքրիկ վիկտորինային նման բան ենք անում, ընտրում ես քո նկարված սերիալներից, բայց ոչ պրոյեկտը, չէ՞, դերը երևի։ Ընտրում ես կոնկրետ դերը, որը որ ավելի հաճիքով ես խաղացել, չենք ընտրում այնպես ռեժիսոր, անձնակազմ եւ այլն։ Որը դերը։ Հա։ Ռեժիսորները թե նայում եք չնեղանակ, ինքը իր կերպարի հետ է։ Գնացի։ Так, սկսենք, կյանքը շարունակվում է եւ գնված երջանկություն։ Ամեն դեպքում, քանի որ քանի որ կյանքը շարունակվում ինքը տարբեր պատմություններ էր, այնտեղ մի հատ կար այդ շատ էի հավանել, կարծեմ կորցրած կյանք էր, ոնց չեմ հիշում ինչ էր, բայց այդտեղ դերս շատ հետաքրքիր է, շատ աշխատելու, շատ լավ տեղ կար, բայց գնված երջանկությունը ավելի շատ ինչի գնված երջանկությունը, գնված երջանկությունը 24 մասեր, այնտեղ հստակ ես գիտեի։ Կարճ պրոյեկտներ ես սիրում։ Հա, կարճ պրոյեկտներ ու հստակ գիտեի, ուրեմն գնում, որտեղից եմ սկսում ու ուրեմն գնում։ Համար այդ երկուսից դերերից գնված երջանկությունը։ Okay։ Հա, կյանքը շարունակվում են մի քիչ կներես, որ մենք երեքս իդեպ նկարվել ենք կյանքը շարունակվում էյո։ Գիտեմ, նայ։ Տարբեր կերպարն է այստեղ խաղացած, բայց ամեն դեպքում, օքեյ, հաջորդը անծանոթը թե օտարը։ Օտարը։ Օտարը, հա։ Հաստատ, հա։ Դա ուղղակի այդտեղ մի հատ բան կա, անծանոթը իմ առաջին դերն է եղել, որ ես խաղացել եմ, բայց երևի ամեն դեպքում, հա, առաջին անգամ 18 տարեկան էի, բայց ամեն դեպքում երևի օտարը, հա, օտարը։ Okay. Թաքնված սեր թե սահմանին։
Թաքնված էր։ Թաքնված էր։ Ու սամնա դժվարը գրելուց տանցել։ Էլենի օրագիր, թե թղթը երազա։ Պետք է ընտրես, Մարիամ ջան, մեկը։ Դերը։ Ռեյտինգներից չեն խոսում։ Դերը բավականին ստացված պրոյեկտներ են։ Նայեք, որ դերը երևի Էլենի օրագրի Լիզան ինքը շատ հետաքրքիր աղջիկ էր, 16 տարեկան չոր ռոկով տարված բանսեր, ինքը դերը շատ հետաքրքիր էր։ Բայց ու դժվար է երևի քեզ եղել այդ դերը խաղալ։ Սկիզբն է դժվար հասկանալ, բայց ինձ ինքը սենց այսպես ասեմ, նույնիսկ վերջում, երբ որ վերջացավ, ինչ որ բան ինձնից սենց ոնց որ շատ լավն էր, ու ես երբևէ չեմ իմացել ոնց են երկար սերիալներում դերը ամեն դեպքում այդ գիծը պահել դժվար, բայց այդ դերը շատ հետաքրքիր աղջիկ էր, շատ, ինքը ինձ ընդհանրապես նման չէր ու ինձ հետաքրքիր էր այդ աղջկան ճանաչելը։ Էլենի օրագիր։ Չէ, բայց ստեղ միանում է, բայց ես այդ երկու պրոյեկտները նկարվել եմ զուգահեռ, իսկ քան որ թղթե երազանքը ինքը 24 մասանոց պրոյեկտ էր, էլի կարճ պրոյեկտ էր, բայց այս երկուսից եթե դերը ընտրենք, Էլենի օրագիրը, եթե պրոյեկտը երազան։ Մոտով նա 24 մաս է։ Հաշվեցինք, բայց Էլենի օրագրի։ Էլենի օրագրի հալիզան գերեզմանը։ Ահա, հիմա պոլոֆինալսկա։ Դա գնված երջանկություն, թե օտարը։ Գնված երջանկություն։ Գնված երջանկություն։ Թաքնված սեր, Էլենի օրագրի։ Էլենի օրագրի։ Էլենի օրագրի։ Էլենի օրագրի, թե գնված երջանկություն։ Էլենի օրագիր։ Վերջ, հաղթեց Էլենի օրագիրը։ Ապրես մայրը։ Հայ դեր, այո, շատ շատ լավ աղջիկ էր Լիզա։ Ուրա հիմա։ Օ, ինձ թվում է ինքը երկրից գնացել է։ Հա, ինչ որտեղ բառը բաց է։ Շփվում եք։ Հողաբարման է աշխատում։ Աշխատում է, անկեղծ վերջում նա։ Ճիշտ է, երկրորդ ամենն է աշխատում։ Մեզ գժի տեղմի դրեք, ուղղակի մենք դերասաններս կերպարներին կապվելու ունակություն, հատկություն։ Միատ կտաս քեզ նկարեմ, ոնց ես դու հիմա ինձ նկարում, խնդրում եմ, բայց չշարժվես։ Իրա 2 մետրանոց բոյով տեղավորվել է Մարիամի ախտերի մեջ։ Ահա մետրը չէ, մետր 84, շնորհակալություն, շնորհակալություն։ Հավոր են կողմից մեքենան։ Ինչ ժողում է, բխելու ենք, նայն, հավակենք Մարիամի ավտոն խոզանոցը, բուջը, բասեցիք շատ մեծ բուջը։ Դե ինչ, ավարտվեց այսօրվա մեր զբոսազրույցը Մարիամ Ադամյանի հետ, Մարիամի հետ եկանք կարմրավոր եկեղեցի ու երեխաների շնորհիվ բացահայտեցինք եւս երկուսը։ Մար ապրես, որ եկար YouTube-ի։ Դուք ապրեք, շատ լավ ժամանակ անցկացրինք, շատ լավ բաներ իմացանք։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք Մարիամի Instagram-ին, ճիշտ այնքանտեղ այդքան ակտիվ չէ, բայց ամեն դեպքում։ Մեր Instagram-ներին ինչ որ հիմա ամենակիչնա կարևոր, որովհետեւ մենք գտնվում ենք մի հատ ֆանտաստիկ վայրում, որտեղ էներգիան ուղակի սենց հրաշային, հրաշքայինը, հրաշալի, մի խոսքով, լավ, մենք գնանք վայելենք, նոր բարերը մասին, ապրեք, ապրես Մարիամ ջան, ապրես, ապրեք, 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 ապրե